Եվս մեկ ամիս եւ Արցախի Մարտակերտի շրջանի ներքին Հորաթաղ գյուղում կառուցվող Սուրբ Գևորգի գեղեցին գոծի հոգևորականի մշտական ներկայություն ապահովելու եւ զինվորների հոգևոր կրթության համար Պաշտպանության բանակի զորամասերից մեկի հրամանատար գնդապետ Նորայր Ասլանյանի նախաձեռնությամբ այս տարվա մարտից սկսվեցին եկեղեցու կառուցման աշխատանքները։ Ճարտարապետական նախագծի հեղինակը Մանուշակ Տիտանյանն է։ Արցախի թեմի առաջնորդ Տեր-Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը ողջունի է այդ ձեռնարկը։ Շինարար Գուրգեն Հայրապետյանը եկեղեցիներ կառուցելու մեծ փորձ ունի, ուստի հենց նրան է վստահված Սուրբ Գևորգի շինարարությունը։ Նասիսյանի Անգեղակոտ գյուղից է, արդեն 5 ամիս է հորաթաղում է, հրամանատարների թույլտվությամբ վարպետ Գուրգենին ամեն օր օգնության են հատնում նաև զինվորները։ Մեծ պատասխանատվությամբ են մասնակցում աղոթական կառուցման աշխատանքներին, ուրախ են, որ շուտով իրեն զորամասն էլ կմասնակցի եկեղեցական բոլոր արարողություններին, շտապում են, որ մինչև զորացրվելը հասցնեն մկրտվել Սուրբ Գևորգ եկեղեցում։ Արցախի մի քանի զորամասերում մատուռներ ու փոքր եկեղեցիներ արդեն կառուցվել են։ Կան նաև նոր կառուցվելի աղոթատների նախագծեր։ Մոտ ապագայում գրեթե բոլոր զորամասերը կունենան իրենց աղոթատունը եւ հոգեվոր սպասավորը։ Մենք վերականգնում ենք այն դարավոր ավանդույթը, որը մեր հոգեվորականը զինվորի կողքին է, նրա հոգեվոր դաճարակն ու հարգեղած դեպքում նաև զինակիցը, ասում է Պարքև Սրբազանը։ Դիվան Արցախի թեմայով։